17 տարվա ընդմիջումից հետո հայրենիք է վերադարձել անվանի ստեղծագործող Արթուր Մեսչյանը։ Նրա մասին քիչ բան է հայտնի ուն կնդրին։ Արթուր Մեսչյանը համերգից համերգ է շոփում հանդիսատեսի հետ և ավելորդ աղմուկ աղաղակ չի հանդուրժում իր շուրջ, քանի որ իր կարծիքով երգերը խոսում են իր մասին։ Արթուր Մեսչյանը պատկառանքով է վերաբերում իր ուն կնդրին և ձգտում, որ նրա հետ ամեն հանդիպումը պատճառաբանված ու արդարացված լինի։ Հունիսի 3-ին Երևանի կամերային երաժշտության տանը կկայանա երաժշտի հանդիպումը իր ուն կնդրի հետ։ Այդ օրը կներկայացվի դեկտեմբերի 17-ին Արամ Խաչատրյանի անվան համերգասրահում կայացած երգչի վերջին համերգը, որից հետո տեղի կունենա այդ համերգի ձայնասխավարակի շնորհանդեսը։ Մուտքն ազատ է լինելու։ Արթուր Մեսչյանը խոստանում է պատասխանել իր արվեստի մասին բոլոր հարցերին։ Բեմը չեմ սիրում, լույսերը չեմ սիրում, շատ բաներ չեմ սիրում։ Բայց եթե կուտակում այն ինչ-որ մի ծրագիր իմ մեջ, որոշակի ասելի, թե ժամանակ ես մոռանում եմ բոլոր այդ անհարմար բաները, մեկ-մեկ թույլ եմ տալիս ինձ այդպեսի հաճույք բեմ դուրս գալու, որովհետև կարծում եմ, որ բեմը դա բավականին լուրջ տարածք է։ Ցավոք սա դի շատ հեշտությամբ են բեմ մոտենում, իրենց թվում է, որ բեմ բարձրանալը դարձ ապրելա գործա, մեկ էլ գրում ես, հետ դու բեմի վրա ես։ Նաև եթե իրենք դրանով երջանիկ են աստված տարած, մեր չուզողը ես լինեմ։ Ինձ համար դա բոլորովին ուրիշ արժեքներ ունի ու երբ որ կուտակվում այդ ասելիքը, ես ընդեղ որ ասելիք չկա, ես չկամ։ Ես գտնում եմ ժամանակ, որ ես չկամ 5 տարի, 6 տարի։ Իմ երկերը ունենես նրանք, ովքեր գրել են ասում, որոնց գրել եմ ասում, 80-ական թվականներին կամ նույնիսկ 70-ական թվականներին։ Ի ողբերգություն ինձ, իրենց իմաստը չեն կորցրել։ Այսինքն այդ երկերը այն ամենանիվ մնացել են մեր մասին։ Ու մարդիկ կլինեն կասեն, բայց 75 թվին սովետ էր, հիմա սովետ չկա, ինչո՞ւ։ Բայց հարցնա, որ նա ինչի մասին ես երգում եմ, դա ոչ մի նշանը, ոչ մի կապ չունի։ Դա ինչ սիստեմի մեջ է երգիրը, ինչ վիճակի մեջ, ինձ հետաքրում է մեր ազգային արժեքները, մեր հոգեկան վիճակը, որի մեջ մենք ապրում ենք։ Ինձ հետաքրում են մարդիկ, ում հետ մեզ պարգևված է ապրել, և դա ոչ մի նշանակություն չունի, դա սոցիալիզմը, կոմունիզմը, թե անկախությունը։ Արժեքները ունեն որոշակի նշանակություն ինձ համար, այն արժեքները, որ չեն հպվում այդ ամեն ինչի հետ, դա բոլորովին ուրիշ մի հասկացողություն է։ Հիմա եթե դուք ինձ հարց տաքիս, դա ի՞նչ է, ես չեմ կարողանա ձեզ պատասխանել, որովհետև դա ես եմ, դա իմ վերաբերմունքն աշխարհին, մարդկանց, իմ ազգին, իմ երկրին, ամեն արժեքներին։ Դատարկվել են փողոցները հարազատ ձեր դեմքերից, և շրջում են չորս բոլորը լոկ ստվեր նրանց ելի, նույն քաղաքն է, նույն արևը, սրճարան անկյունում, բայց օտար ուրիշ աչքերը, անծանոթ օտար դեմքերը, քայլված կինքո հետևում, և մարում է մեր անցյալը ապագան է լուսանում, ով է սխալը, ով է ճիշտը, ոչ ոք չի հասկանում, քեֆի մեջ են առնետները, սերմը մեկ առ մեկ կորչում, հեռանում են հին տերերը, բարձրանում են վերնարերը, և անիվը պատմության վերադարանում, թե կուսվորնամ ու խենտանամ ես այս ծովից, ես ավատում եմ տա, դրչի չորձել արմատը մեզ զարի, և դեռ կտացիլ էր,
որքան էլ մենք կորցնենք իրար, այս խելագար կյանքով մեկ մեղեդի ծանոթ մի ձայն ձեզ կդարձնի, ձեզ կդարձնի մեր ետուն. Երբ սեղմում եմ բրուցքներս և աշխարհն եմ անիծում, երբ կորցնում եմ աշտությունս, քո երկերն եմ մրմնջում, և այդ ինչ էլ որ հավերժը լույսը կյանքը թե հոգին, չգիտեմ պալապ խոսքերեն երևի այս մեղդին. Ես բանաստեղծ չեմ և ես իսկապես համալրում եմ իմ մտքերը երաժշտության հետ միասին գլխավոր գաղափարի հետ։ Հիմա դու երբ դուք ուզում եք դա կոչել բանաստեղծ, խնդրեմ, միջավայրից ինձ ասում են Արտուրը չես ուզում որ բանաստեղծները տպագրես, ասում չէ, որտեղ ես բանաստեղծ չեմ և ես չեմ կարդում այն երկի բառերը որպես առանձին բանաստեղծ։ Ես ուզում եք վերագրեք դա իմ համեստության, շնորհակալություն, վերագրեք, ուրեմն ես համեստ։ Ստվերներ անցյալի, նույն քաղաքն է, նույն կանգարը, եվ փոսեր ընկնում, բայց օտար ուրիշ աչքեր են, անծանոթ օտար դեմքեր են, ելվածքին քո հետևում։ Եկուս մորնամ ու խենտանամ ես այս ծավից, ես ավադում եմ տել, դեր չի չորձել արմատը մեր ծարի, և դեր կտացիլ էր, որքան էլ մենք կորցնենք իրար, այս խելագար կյանքում մեկ մեղեդի ծանոթ մի ձայն ձեզ կդարձնի, ձեզ կդարձնի մեր տուն։ Մարդիկ կան ինձ թվում է, որոնք ուղղակի ծրագրված ուզում են ապացուցեն մեր ազգին այսօր հեռուստատեսության միջոցով, որ մենք այսօր արվեստագետներ երաժշտության մեջ, այսինքն այն նիշով, որ մենք ուզում ենք, բացի մի 3-4 այսպես անուններից, որ տրադիցիոն ա դարձել, մենք ոչինչ չունենք։ Ես ուզում եմ ասել իրենց ամենան վստահությամբ, տրեք խելոք մնացեք, կան շատ տաղանդավոր մարդիկ, ովքեր միգուցե լուսավոր բեմերի վրա չեն, միգուցե ամեն օր չեն ձանձրացնում իրենց կլիպերով, մլիպերով, բայց նրանք կան և խնդրում եմ մի քիչ համեստեղ եք դուք առաջի հերթին, որովհետև արհամարելով այն տաղանդները, որ մենք ունենք այսօր, դուք ուղղակի վնասեք տալիս։ Ավելին կասեմ, ոչ ոք ձեզ իրավունք չի տվել գնահատականի դեր կատարել և նստել որոշելով տաղանդավոր ու ոչ, առանձնապես որ դուք ինքներդ ոչ մի տաղանդ չունեք, ինչքան համեստ մնացեք և հանգիստ։ Առաջ գիտեի, թե մարդիկ ինչու կգային աշխարհ, արեգակն ինչու կտապեր ոսկի, ծաղկաբաց ծառի ափերում դալար, ինչու կհնչեր երկը գետակի, առաջ գիտեի, առաջ գիտեի,
ինչ էին ասում աստղերը պայծառ կախված կամարից անհաս երկնքի դուր կարշավեր վազ կտեն դահար հավեր ժագանաց մեր մոլորակի առաջ գիտեի հիմա չգիտեմ Շատ մարդիկ ենց հանդիպ են ասում փողոցում ասում եյա ստեղ ես ասում հանդը երբ ես գնում ասում չեմ գնում երբ ես եկել ասում 9 ամիս առաջ ինչից արա ես շատ քիչ տեղեր եմ գնում շատ ասենք ապրում եմ այնպես մինչես այնպես ապրում եի առաջ դուք ինչ եք տեսնում շատ այնպես բաց սոցիալական կյանքի մեջ առաջված դա իմ խառնվածքն է այն չի որ ես Ես դա վերադրում եմ գորոզության կամ չգիտեմ ինչ որ ծանր անձինելու ինչ որ բաներ են ասում, բայց դա իմ ապրելակերպն է, որտեղ ես հոգնում եմ շատ մարդկանցից ճիշտ, դրա համար էլ համերգները չեմ սիրում, հետո շատ մարդ չեմ սիրում, ինչ եմ կարդում չեմ ասի, կարող եմ ասեմ ինչ չեմ կարդում. Չեմ կարդում գեղարվեստական գրականություն, շատ վաղուց, կարող եմ ասեմ մոտ 10 տարի, ակե տակե, իսկ կարդում եմ շատ, իսկ ինչ եմ կարդում եմ, չեմ ասեմ, գիտեմ ինչ եմ գծում, այդ էլ չեմ ասեմ, ասինք ես շատ բան չեմ ասեմ. Հիմա չգիտեմ, առաջ գիտեի, Ինչ էին ասում աստղերը պայծառ կախված կամարից անհաս երկնքի թուր կարշավեր վազ կտեն դահար հավերը ժագանաց մեր մոլորակի առաջ գիտեի հիմա չգիտեմ Ես սիրում եմ բնական մարդկանց, ցանկացած բնական մարդկանց համար իմ ամենամեծ արժեքն է, ոչ մի նշանակություն չունենք, կաֆե լաշարում, հորիվա, մենակ թե բնական լինենք, ինչ չեմ ջղայնանում հիմա, ասենք, ոչ թե ջղայնանում, ես ջղայնությանը շրջանել է անցել, ես չեմ ընդունում մարդկանց, որոնք դերի մեջ են եղել, Ունակ այդ բոլոր բացասական բաները, որ ասում են հերոստատեսության, փնտրում են ինչ-որ աղբյուրները, մտածում են ինչպես շտկել այդ ամեն ինչը բան։ Ի վերջո շատ պարզ, կարճ պատասխան, ամեն մեկը պետք է մնա իր բնական վիճակում։ Որտեղ մարդը ինքը, ասենք, երեխան որ ծնվում է, բոլոր երեխեքը հրաշք են, չէ՞։ Եթե դու ավերանք արդեն մտնում են դերերի մեջ, եթե դու իրանք անում են բաներ, որ չպիտի անեն, որ իրենց պարգևված չի անել։ Որենք դա չպետի անեն ուղակի, ամեն մարդ պետի զբաղվի իր գործով, իսկ ամեն ինչ հիմա խառնված է իրար, այսինքն սկսած վերևից միջև ներքև, մեջ տեղնել ձեզ նվեր, բոլորը տարենակ մարդիկ են, ինչ է համար, որտև նրանք դերի մեջ են, մենք դերեր ենք խաղում քաղաքական գործիչների, ցավոք սրտիներից դերեր ենք խաղում, այնպեսի տարածքների մեջ, որ իրավունք չունենք դեր խաղալու, որտև դա շատ վտանգավոր է, մենք ես հաճախ անցնում եմ փողոցով, սև հակած տղեկը կանգնած, իրանք էլ են, չէ, դերի մեջ, մեղք են, ես երբեք չէի կարծի, գիտեք, որ մեր ազգը կգա մի վիճակի, որ մի սերունդ երիտասարդությունը ունենա նույն սանրվածք և նույն հագուստը, ես չէի սպասում, որ մենք դրան կհասնենք, հասկանում եք, Դա թվում ավ փոքր բան, ադե ինչ հարմա, նույն կոշիքն է հակնում են իմ հակուսնը, բա չէ որ դա այդ վերջան նույն մտածելակերպն է, այդ դա այնց հուզում է, ինչ է համա, որտեղ խերջ երեխեքն էլ են դերի մեջ, հասկանում եք, որտեղ ինձ ոչ մեկը չի ասե, որն է ճիշտը, որն է սխալը, ստերևույթի տանել չեն ասում, դպրություն բացառված է, Եվ այսպես մենք իրար հետևից տեսնում ենք գաղացող սերունդներ, որ լրիվ կորցրել են իրենց ամենակարևոր իմաստը կյանքի, նրանք չգիտեն ինչի համար են։ Եվ նրանք պատ են տալիս իրանց
իրենց պահվածքով իրեն ամեն ինչը, բայց դրա տակ հիմք կա, չէ՞։ Ես կարծում եմ, որ մենք պետք է այն աստիճանում ֆրասած լուրջ լինենք, որ վերաբերվենք դրա ոչ որպես, այսպես ասած, հերքող սրանք, ովքեր են բանը, ոնց թե ովքեր են, մերինն են։ Վերջո Վերջո մեր ազգն են, չէ՞։ Աշխարհը այս բաշնվել է հազար մի տարբեր կտորների, ասում են շատ վաղուց ստում են երևի, ամեն լոթի կտորը մի երգիր է իր կարկատած օրենքներին գերի, և մարդկային կիսված ամբող ծծված այդ լաթերին, ամեն մի կեսը կայսրությունը կամ պետություն կամ էլ գաղութ ինչ-որ մեկի, սահմանների փշալարով կարված մարմնի վրա կապույտ մոլորակի, այդ կեսերից էլ կեսը մեր երկիրն է կապված արագաստով քարեխարի սխներին, կես սահմանի ցցին սեղմված, կես լույսերի լույսին առած, և կես կտոր հացին, և երկիսված է ժամը, և քարացած է դեպքն աշխարհի, կիսված կռիվ ու մսաղած, կիսված հոգնած ժոկատների, կիսված վերջին փամփուշտը, և վերարկուն նախորդ պատերազմից, և դու որ քո մարմնով փակում ես միջանց կնոր կորուստների, ես հինը նոր կիսատներին ատում եմ այն կեսերին, որ կիսեցին հոգիս, կես խուժանից արդեն ես ձանձրանում եմ, կես գողերից քարորդ հովի վներից, և կես ճամպին մարած գնացքը մենք հնում ենք, կեց ամբողջությունը խենթերին, կես խպնված ազգասերին ատտում եմ, ռամիկ պարոններից ես զարզանդում եմ էլ մի բան, որ չեմ իշի, նորից պարտած ծառի մարմինը ծիլեր գտա գարնան շեմին, նորից գոպատուհանը մութ կյանքի լույսով կվողողվի, միայն թե դիմանակ ո սիրտը կիսված հասար հարվածներին, չքարնան թե վերը քո թռիչքի մեջ կիսված ճամպին, լսիր ժամանակի կիսված սարկերը, լսիր դեռ չկիսված մի մեղեդի, փակիր կորուստների բացված դռները, և ամբոխին կիսված մի խառնվի, հեյ, օրդնյալ լինի մեր խենթերի միասնությունը, ատում եմ քեզ կիսատության գերի, ձեզ հետ եմ ես, ովքեր ցավից պարում են, ձեզ հետ եմ ես, ով կամքը իր լարում է գնում ճակատագրի գորշ երեսին,
Գրեք ամենալավ բանը հայ քրիստոնյա լինելու ինչ է, որ հայ քրիստոնյաները աստվածավախ չէին։ Աստվածավախ են կաթոլիկները, աստվածավախ են մնացածները։ Ախր հայ քրիստոնյան դա ինչ է, չկա այդպես հասկացողություն, այսինքն իմ հասկացողությամբ, այս է եկեղեցի, այս է հասկացողություն։ Մեր ազգն ու եկեղեցին դա մի համար, դա մի տաճար է, և որը իր մեջ կրում է ամենամեծագույն մարդկային արժեքներ, խիղճը, բարիությունը և այլն և այլն։ Եվ որ դուք տարանջատում եք էտ երկու հասկացով, ասում եք այս եկեղեցինը, այս ամենամեծ վտանգն է, որ բոլոր մեր հայ քրիստոնյաներից երևույթը պետք է հետևի երկար տարիներ։ Եկեղեցին դա մենք ենք, եկեղեցին դա մեր ազգն։ Եվ եթե այսօր մեր եկեղեցու հոգեկան աշխարհը, մեր ազգի հոգեկան աշխարհը այն միշի վրա չի, որի մասին մենք երազում ենք բոլորս, ուրեմն այդ ամենը գտնվում է այդ վիճակի մեջ։ Չկա այդպիսի հասկացություն հայ քրիստոնյայի համար, սա եկեղեցի է, սա ազգն է, այս է կրոնական արժեքը, այս է ազգային արժեքը, չկա այդպիսի բան։ Եվ նորից եմ ասում, մենք աստվածավախ ազգ չենք, մենք ազգ ենք, ովքեր իրենց սրտի մեջ ունեն աստված։ Ես հաշտված եմ ապրում, ես հաշտված եմ ինքս ինձ հետ առաջև, գիտեմ ինչ եմ անում եմ, գիտեմ ինչ չեմ անելու ոչ մի դեպքում, գիտեք ինչ կան առաջարկ կարող ենց ասենք ես վերջի ժամանակներում, տարբեր ուղություններով ներգրավել սրա նրան կամ միասին չորրորդի մի գերորդի մի։ Ես գիտեմ, որ այդ ամեն ինչի մեջ ես չեմ լինի, ինչի համար, որ ես չեմ հավատում, որտեղ փորձել եմ, զգացել եմ, որ մինչև տարածքը, մինչև ազգային նյութը չդառնա այն, որի մասին ես երազում եմ, ոչինչ չի շտկվի։ Հայ շատերը բողոքում են կառավարությունից, սրանից, նրանից, պետությունից, չորրորդից, ամենից, բացյան մորանում եմ մի բան, որ ամեն ինչը դուրս է գալի իրենցից չէ, ովքեր այդ կառավարությունը կամ սա կամ մյուսը կամ ժեկի պետը, ինչ որ ասում են, ով է, դա քո նյութի շարունակությունն է, չէ, քո մեջի տարածքն է, ուրեմն եթե դու մինչև ինքդ չփոխվես, մինչև ազգային նյութը չփոխվի, չդառնա, չհասնեն արժեքին, որինք մենք արժանավոր ենք, որովհետև մենք հայ ենք, ոչ մի բան չի դժվարանա, դա սուտ է, կփոխվեն անուններ, ազգանուններ, քարտուղարուհիներ, բայց ոչինչ չի փոխվի, որովհետև մենք պետք է փոխվենք։ Եվ ձեռքերի սրայքը վառ հող է հիմա, երբ որ շահես բազում գանձեր ու հաղթանակ, Եվ ճակատի դնեն ոսկ է պարապսակ, հիշիր, որ նախ պարքի դապնին ինձ է տրվել, Եվ ճակատիս ծոլքը վջիտ հող է հիմա, աշնան հարուս պարտեզներից ամեն անգամ, Երբ կկաղես մրգեր ասոն ու մեղրահամ, հիշիր, որ ես կեզնից առաջ այնտեղ անցա, Եվ շրթերի սպայել կնանում հող է հիմա, Եվ աչկերի սլույսը պայցար հող է հիմա, Եվ ձերքերի սրայքը վար հող է հիմա։
Ես ոչ շատ հաճախ ասում եմ, որ ես երաժիշտ ինձ չեմ համարում, դա ոնց որ ասում են գեղեցիկ խոսքեր չեն, ասենք ինքս ինձ ասենք ինչ որ բան է։ Որտեղ երաժիշտ դնել, ոչ թե խառնված կա, հասկանում եք, դա ապրելաձև է, դա մտածելակերպ է։ Ես չունեմ այդ արվեստագ, ասենք երաժիշտի մտածելակերպը, նույնիսկ եթե ես երգ եմ գրում, դա ես մտնում եմ ամբողջ կառույցին որպես ճարտարապետություն, ասենք նա իմ մասնագիտության ոնց որ շարունակությունն է լինի երաժշտությունը։ Եվ ասենք եթե երկար երկար ժամանակ շատ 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 շնորհքով եւ ոչ տաղանդավոր եւ ոչ մի դեպքում երաժիշները ընդհանրապես արհամարում են ինձ, ասենք ազբենի վրա, իրենք չեն հասկանում մի բան, որ առաջինը ու ինձ թե ավհամը դեն, դա ես եմ, որ ասում են Արտուրը երաժիշտ չի, ինքս ինձ ասում են, հա, ես էլ գիտեմ, առանձնապես մի քրքրեք ձեզ էլի, ես իմ տեղը գիտեմ այդ ամենի մեջ, եվ շատ հանգիստ եմ։ Կավի նման ափերի մեջ, ինչ շմրող ատամը այս հսկա, ձայնը կախվեց առաստաղից, արձագանքի համար ալևս սիրտ չկա, եվ վարակույր ապակյա դանդաղի չափ սխմված բեմ եզրին, եվ երկը գլուշու նման հպվեց նրան, դարձավ կաթիլ, օրերը լուր, օրերը ծուրտ, օրերը լերկ, օրերը անիմաստ, օրերը նեղ, օրերը խենթ, օրերը անշարժ կամ էլ վազքի թոքնած, օրեր հարբած, օրեր տարված, օրեր կարոտ, օրեր օտացած, օրեր լարված աղղի պես, օրեր աղոտք կամ անեցքի տարված, հազար հազար դեմքերի մեջ տեսնում եմ քո աչքերը ես միայն, ինչու է պեմը լուսավոր, իսկ դահլիճի շարքերը աննշմար, մի տող, մի տուն, մի երկ, ոչինչ, սիրո մասին երբեք ես չեմ գրել, որևէտև խնդրի նման իրականում եմ միշտ սիրել, իբրև երազ, իբրև կարոտ, իբրև երաշ կապուտ երկինք, դու մարդկային ոգու տաղան, դու չեր ժպտում ամեն մեկին, հասար երկերի մեջ տանջված, գրկերի մեջ ժզմված դիտար, երեք տարից է բաղկացած հրաշկը, որ կոչվում է սեր, նա որչիներում կեղծի չի ենթարկվում ժամանակին, և շուրթերի վրա դողում աղոտքի պես աստվածային, լույսն է սիրո քեզ ուղեկցում ամեն վարկյան ռազմի դաշտում, սերն է որ մեզ գուցե փրկի կամ էլ կորցնի անապատում, սերն է միակ դերն ու արքան մնացած ունայնություն, նա իմաստ այս կյանքի որ